Ողջունում եմ ձեզ ծնողներ, հրամանատարությունը տեսնում Մարտակյանն, այսօր ուզում եմ ձեր շնորհավորել, այսօր գնում եք բարի։ Այսօր որդուս եմ ճանապարհում բանակ, ակնկալիքները մեծա, որ ինքը նորմալ, խելացի, նվիրված, ծառայելույա հայոց բանակին։ Երկար տարիներ ապրել ենք սահմանամերձ տարածքում, մենք ծառայել, որպես առաջնային գծի հրամանատար եմ եղել։ Ընդհանրապես լարված չեմ, տրամադրված գնում եմ ծառայելու։ Բոլորս էլ հուզված ենք, ցանկանում ենք խաղաղություն լինի, մեր երեխեքը առողջ գնան, առողջ վերադառնան մեզ, իրանց ծնողներին։ Քանի որ տղաս դրական է տրամադրված, մենք էլ աստծո հույսով որոշել ենք, որ դրականորեն պետք է տրամադրված ճանապարհենք։ Խոսքս ուղղեմ հայ ազգին, որ իմանան մեր սահմանները, որ ամուր-ամուր հաստատ պահված է ու հանգիստ գլուխները դնեն բարձին, այսքան չկասկածեմ, որ հանկարծ թուրքը կամ ինչ-որ մի հատ թշնամի կարա սահմանը հատի։ Շատ լավ է, պատիվ ունենք, որ ծառայելու ենք հայրենիքին ու պաշտպանելու ենք մեր սահմանները։